Engizul armenii tovățindu-let SMS-ul varchi. Հիմադրա շեֆը ստացել էլ այդ SMS-ը, չգիտեմ թե ուրա փախե։ Մենք երբեք դրան չեն կարա գտնենք։ Ժամանակից առաջ մի հիպում չէ։ Մենք հլը չգիտենք։ Բեկ ջան, մի հատ մարդ ա եկել են Արմենի հաշվով, ասում ա դու գիտես։ Ասում էի, չէ՞ կգա, թող գա, պոնտ։ Բարև ձեզ, անունս Դավիթ։ Բարև Դավիթ, նստի։ Պաստորեն, դու ես այդ հանելուկային մարդը, որ այդենց վարպետորեն կարողանում ես մարդկանց վրա ես փողերը գցես։ Մի հատ ուղ, ես ոչ մեկի վրից փող չեմ տարել, նրանք եմ տվել կամա։ Այդ հիմա տենց հար կոչվում, Դավիթ։ Ես նրեջ տակ չեմ տակ, բայց գիտեմ, որ դու էլ կարողությունը ազնու ճանապարհով չես կուտակել։ Մեզ այդ ամեն մեկ ավրումա ոնց կարում։ Ես անարդար բան չեմ արում, Դավիթ։ Շատ դավա, որ դու արդարեց մեզ ասկուս։ Բայց Մակբեթը, որը դիմիրակորդությանը, բոլորովին արդար մարդ չի։ Ու մենք դա գիտենք։ Իսկ են մատանու քարը, որի համար անդրանիկը քեզ դիմել էր, բոլորովին էլ իրան չի պատկանում։ Այդ քարը պատկանում է մի մարդու, որ ամբողջ կյանքը նվիրել է այդ քարի որոնումներին։ Բայց դու այդ քարը գողացել ու ծախել ես, չէ՞, որ նվեր չես տվել։ Նվեր եմ տվել մատանու իսկական տիրոջը, եթե ուզում եք կարաք ստուգեք։ Ուզում ես ասես, որ այդ մի քանի միլիոնանոց քարը դու հենց նստեղը նվեր ես տվել ինչ-որ մարդու, հա՞։ Հա, ու կարծում եմ, որ դու էլ իմ փոխարեն տենց կպարվեի հետեք։ Դու շատ հետաքրքիր մարդ ես, Դավիթ, ուրիշ հանգամանքներում ես քեզ բաց կթողեի, բայց հիմա չեմ կարող, քանի որ ինձ փող ա պետք, ու այդ փողը ես կստանամ, երբ որ այդ քարը հետ կտամ Անդրանիկին։ Դու քո փողը կստանաս, Բեկ։ Ես այդ քարի կոպիանը, ադամանդ, լավ պատձել կայան, կարող եք ստուգել, ու Անդրանիկը գլխի չի ընկնել։ Ես որոշել ես իմ այլ մեզ գցես, Դավիթ։ Որպիսի մենք ավելոր ժամանակ չկորցնենք, նարես կարը ստուգի պոնչ, ես էլ կմնամ Բեկին։ Պոնչ, նար առակ կարը ստուգել տուր ու բեր։ Երան պետ չէ։ Բայց ամոն ճիշտ ասեմ է, առանց պճարի մարդուն գողանում են ինչ անեն, հա՞, ամեն շտեղը մի բան պտի լի, թե չէ չէ են սենց հետևիցիս ընկաց, ափող չունը, որ դրամայից գողանան, բայց սենց մի բան էլ չգիտեմ, որ կախնի կա, թե գիտեմ։ Այդ երջանիկի պասպորտը կոմոդին ինչ գործ ունի։ Ինչ ես ասում։ Ինչ որ լսեցիր, ասնեմ երջանիկի պասպորտը կոմոդին ինչ գործ ունի։ Երջանիկի պասպորտը աչքի տա երևացել, հասկացար։ Աշաշ ես, իմ աչքով եմ տեսել։ Որ ասում եմ աչքի տա երևացել։ Ես էլ ասում եմ տեսել է, սումքը տուր հանեմ ցույց տա։ Ես երջանիկը չի։ Ավա դրանից է մեծ գաղտնիք, նանան ասպե, որ ոչ մեկի չասեմ։ Այա դրա ձերի գործնա, նանանա կազմակերպ է, որ ինձ գողանան։ Սպասի Թամարիկ, ես ինչ-որ չեմ հասկանում, ինչ ա նշանակում մենք գործից դուրս ենք գալիս։ Այդ էլ նշանակում ա, նանա, այս պահից սկսած դու քո համար մենք մեր, եղավ։ Այդ որոշել եք միլիոնին մենակ տիրանակ, հա՞։ Այդ արդեն, քեզ չի վերաբերվում, մինչև այսօր մենք ամեն ինչ քո ձևով ենք արել ու ոչ մի արդյունքի չենք հասել, բայց հիմա մենք ամեն ինչ մեր ձևով կանենք։ Լավ, արեք նենց ոնց որ ուզում եք,
Բայց ես նախած զգուշացնում եմ, եթե հանկարծ ինձ խանգարեցիր կամ իմ ճանապարհին կանգնեցիր, ես քեզ կոչնչացնեմ։ Փորձի, Նանա։ Ու դու միլիոնի փոխարեն լրիվ ուրիշ բան կստանաս։ Դու էլ։ Խլավ Թամարի աղջիկ։ Սփորոշել ես միլիոնին մենակ դիրանաս։ Տես չի լինի, ես եմ առանձնանալու։ Ալո։ Ես որտեղ ես։ Որդի եմ, որտեղ եմ։ Ուղևոր եմ տեղափոխում։ Ուղևորի տեղասրու մի ժամից կլինես մեր տան եղա։ Չէ, չեղավ, ամելի մետ է տոնով չխոսաս, հասկացար։ Ախ, տենց, հա, լավ երջանիկ տղա։ Եթե տենց ես ուզում, ուրեմն այսօր քո կինը ամեն ինչ կիմանա։ Պակակյանք ջան։ Հլը սպասի, Նանա, մի հատ բացատրի, հասկանամ ինչ է եղել։ Երբ որ գաս մեր տուն, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Եթե մի ժամից չեղար մեր տանը, ես ինչ չնեղանաս երջանիկ տղա։ Գնալես ախպերս։ Ուրջան մի ոպես սպասի, հա? Հետիմ հետ եք? Հա, հա։ Խանութից, որ դուրս եկաք, ստացեք պայուսակից ընգավ։ Բայց իմ պայուսակի մեջ 5000 նստեր չկա։ Բայք Ուրջան, ո՞ չեմ խապում, ստացեք պայուսակից ընգել։ Դե լավ, որ ասում եք, տվեք, ինչ ասում։ Արի, ինչես կարդող դնենք ավտոմերա։ Սովեն Արմեն ընկերուհիս հետ ամեն ինչ լավ է բերքն։ Մենք դրա մասին կխոսանք, երբ Պոնչը գնի։ Հա, Պոնչ։ Ինքն է բեկ ջան։ Մի քանի օգումոց ստուգել տվեցի։ Մոտ 10 կարատ։ Բայց ես օրիգինալը չէ, Դավիթ։ Չէ, բայց դու այդ քարի դիմաց կստանաս այն փողը, որ Անդրանիկը կտակես ի նշան երախտագիտության։ Ու երաշխավորում է, որ ինքը երբեք չի իմանա, որ սա իր իսկական քարը չի։ Դու քո խոսքի տերը եղավ, Դավիթ։ Ես էլ իմ խոսքի տերը կլինեմ, Արմենին բաց կթողնեմ։ Իսկ Մակբեթի հետ ես հարցերը կլուծեմ։ Շնորհակալ եմ, բայց ես մի հատ ուրիշ գործեր ունեմ քեզ հետ։ Խոսքը մի միլիոն դոլարի մասին, որ դու փնտրում ես։ Հա, փնտրում եմ, ու ես շատ մոտ եմ կանգնած, որ գտնեմ այդ շահողին ու հետ ստանամ իմ միլիոնը։ Քո միլիոնը։ Հա, իմ միլիոնը, որտեղ ես խելքից դուրս փող եմ ծախսել, որ այդ գումարը իմը լինի։ Հա, համաձայն եմ, դա քեզ որոշակի իրավունքներ է տալիս, միլիոնը քո համար է։ Բայց ես ավելի շատ իրավունք ունեմ այդ միլիոնը իմ համար։ Ու այդ ինչ իրավունք է, որ քեզ իմ կատալի դից մտածելու, հետաքրքիր է։ Դա այն ինքն է, որ շահողը իմ տոմսով է այդ միլիոնը շահել։ Այդ ո՞նց։ Ես հիմա մանրամասների մեջ չեմ ուղղված, բայց երբ շահողի այդ առանձնազրույց կունենա, նա ինքը խոստովանի, ես երաշխավորում եմ։ Բայց հիմա այդ կարևոր չի։ Կարևորն է նա, որ բացի մեզանից կան մի քանի մարդիկ,
որոնք հետաքրքրվում են այդ միլիոնով, ու հնարավոր է, որ նրանք մեզնից ավելի արագ հասնեն իրենց նպատակին։ Ովքեր են այդ մարդիկ, Դավիթ? Ինչպես ես եմ նրանց ասում, հրաշալի եղյակ քույր և երկու եղբայր, Թամարիկ, Մխո, Միշո։ Սրանք մասնագիտացված են մանր կողոպուտների վրա, բայց հիմա ակտիվորեն աշխատում են միլիոնը ձեռք բերելու ուղղությամբ։ Վարազդատ, Սպյուրքից ժամանած աֆերիստ, դուք սրան ճանաչում եք կարծում։ Տիգրան, սա նույնպես տնդրում է Շահովին, Վարազդատի հետ միասին։ Նանա, այս մեկը շատ օրիգինալ մեթոդ է ընտրել միլիոնին տիրանալու համար, և շատ վտանգավոր խաղացող։ Վարսավիր Մուկուչ և նախկին կուս աշխատող այժմ թոշակառու ծոլակ։ Այս երկուսի միացությունը առավել անհավանական, բայց սրանք էլ բաց չեն թողնի շանսը միլիոն մասնակելու։ Եվ իհարկե մենք հարգելի պարոնակ, տեսնում ես մարդը ոնց է աշխատում, Պոնչ, այս սրա մասինը միշտ ձեզ ասել։ Վիճակը սենց է, Դավիթ, Մուկուչը գործի մեջ չի, ինչպես նաև Վարազդատն ու Տիգրանը, իսկ քուր ախպերների հետ ես հարցերը կլուծեմ։ Հնում ենք ես ու դու, ու ես քեզ առաջարկում եմ, որ այդ փողը կիսենք, ու այդ նրա համար, որ դու ինձ ես քարի հարցում օգնեցիր։ Համաձայնը։ Բայց հիմա արի մտացենք, թե ոնց ենք դա անելու, որովհետև սպասել չի կարելի։ Իսկ դու ճանաչում ես այդ մարդուն, Դավիթ։ Իհարկե։ Պաստորին ի՞նչ է դուրս գալիս ծոլակ Արամիչ, որ դու ես կան ժամանակ, այդ միլիոնն ես փնտրել, հա՞։ Այո, բայց ոչ թե միլիոնը, այլ միլիոնը Շահողին, և կարելի ասել ոչ թե կողոպտելու կամ հափշտակելու, այլ Շահողին պաշտպանելու համար։ Իսկ ո՞նց էիր պաշտպանում, շատ հետաքրքիր է։ Եթե կուզեք իմանալ, այս ամբողջ ընթացքում ես աշխատել եմ ընդհատակում, կարելի ասել պատ պրիկրիտյան։ Կարգու կանո, և եթե կուզեք իմանալ, կատարել եմ ձեր աշխատանքը։ Մեր օրինապահ մարմինների, քանզի այս ամբողջ ժամանակահատվածում դուք չեք կարողանում գտնել, թե ով է շահել 1 միլիոնը, որպեսզի միջոցներ ձեռք առնեք և պաշտպանեք Շահողին։ Ցոլակ Արամիչ, առաջինը ես վաղուց գիտեի, որ այդ միլիոնը երջանիկն է շահել, և երկրորդ, նա ի սկզբանե գտնվել է մեր պաշտպանության տակ, հասկացար։ Հաստորեն գիտեիք։ Այո։ Ու լռում էիք, ընկեր սակ։ Այո, ծոլակ Արամիչ, իսկ իմ արի թողնենք ես ամենը, ու խոսենք են մասին, թե դու ինչ ես լսել Վարսավիրանոցում։ Եբ ես պատրաստում էի մտնել Վարսավիրանոց, ապա տեսա, թե ինչպես Մուկուչը զրուցում էր ինչ-որ մի սպյուրքահայի հետ, և նա պահանջում էր, որ իրեն տանեն բեկի մոտ։ Բեկի։ Բեկի, որպեսզի նա այնտեղ տա Շահողի անունը, երջանիկի անունը։ Եվ ես պահանջում եմ, հենց հիմա ոտքի հանեք օպերատիվ կազմը և պաշտպանեք երջանիկին։ Ես կանեմ ինչ որ ինձ պահանջվում է, ծոլակ Արամիչ, բայց դրանից հետո ես ու դու շատ լուրջ խոսակցություն ենք ունենալու իրար հետ, հասկացար։ Ես պատրաստ եմ, ընկեր Սահակ, խնդրեմ։ Ես էլ եմ պատրաստ, իսկ հիմա կներես, ես կարևոր գործ ունեմ անելու։ Ես էլ աշխատանք ունեմ անելու։